ծածկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի գլխավոր տնօրենի տեղակալ։ Ուրեմն մենք ուզում ենք տեղեկացնել ձեզ, որ ինչպես արդեն նախարարը տեղեկացրել է իր ուրեմն Facebook-յան էջում, արդեն Հայաստանում մենք ունենք նոր կորոնավիրուս հայտնաբերելու լաբորատոր որոշելու համար անհրաժեշտ ռեագենտներ։ Մենք պետք է նշենք, որ այդ ռեագենտները ստացել են շատ արագ կերպով։ Երևի բոլորս պատկերացնում ենք, որ այս պայմաններում նման բանը հեշտ չի կազմակերպել եւ իրականացնել։ Եվ ռեագենտները ստանալու համար եւ ուրեմն ինչը ամբողջացնում է մեր երկրում իրականացնող հակահամաճարակային միջոցառումները, մենք ուրեմն պետք է շնորհակալություն հայտնենք մեր համագործակցող մեր ուրեմն պարտներներին, մեր կոլեգաներին Ռուսաստանի Դաշնությունից, դա ուրեմն Ռոսպանտրեհնադորն է, որը որ տրամադրել է մեզ այս ռեագենտները, ինչպես նաև այդ ռեագենտների ուրեմն տեղափոխումը եւ Հայաստան բերելը կազմակերպող, ինչպես ռուսաստանյան, այնպես էլ հայաստանյան մի շարք գերատեսչությունների, սկսած արտաքին գործերի նախարարությունից, ավիացիայի գլխավոր վարչությունից եւ մի շարք այլ եւ այստեղ եւ Ռուսաստանում, որը հնարավորություն ընձեռեց մեզ բերել այդ ռեագենտները ամբողջացնելու համար հակահամաճարակային միջոցառումներ։ Ասենք ես, որ ռեագենտները հիմա այստեղ են եւ կարող են նույնիսկ ասել, որ հակահամաճարակային միջոցառումների շրջանակներում մենք հաստատյալ հետազոտություն արդեն իրականացրել ենք եւ ստացել ենք բացասական պատասխան, այսինքն կորոնավիրուս չուներ այն մարդը, որ մենք հետազոտում ենք։ Հիմա ճիշտ ասած, ես չեմ կարող այդ տվյալները պարզապես տիրապետում, բայց ես գիտեմ, որ ում որ հետազոտել ենք, հաստատյալը նա բացասական է։ Հիմա կխնդրենք լաբորատորիայի վարիչին, Տիկին Շուշան Սարգսյանին, մի փոքր ներկայացնի այդ տեստավորումը եւ տեխնիկական մասը տեստավորումը, այո։ Բայց դեր մի քիչ կմետանանք։ Հարցերին էլ կպատասխանի։ Շուշան Սարգսյան, ռեֆերենս լաբորատորիայի կենտրոնի վիրուսաբանական լաբորատորիայի վարիչ։ Այսինքն այն լաբորատորիայը, որը պետք է իրականացնի այս հետազոտությունները, հետազոտությունները իրականացում են պոլիմերազային շղթայական ռեակցիայի մեթոդաբանությամբ, դա մոլեկուլյար կենսաբանական հետազոտություն է, այսինքն մենք հայտնաբերում ենք վիրուսի RNA-ի հատվածը, որը պատասխանատու է տվյալ վիրուսի բնութության համար։ Ուզում ասել, որ մեր լաբորատորիան բավական տարիներ զբաղվում է հետազոտություններով այդ մեթոդաբանությամբ, մեծա նորություն չի մեզ համար, այսինքն մենք նաև համարվում ենք գրիպի ազգային լաբորատորիա եւ մեր աշխատակիցները բոլորը վերապատրաստվել են անցած։ Մենք հետազոտում ենք գրիպը եւ այլ շնչառական վարակները, որոնց մեջ մտնում են նաեւ կորոնավիրուսները, այսինքն դա հետազոտությունները մեզ մոտ իրականացրել են։ Այս նոր կորոնավիրուսի համար ռեագենտները մենք ստացել ենք, ինչպես նշեց Տիկին Բակունցը, 3 երեկոյան հետազոտել ենք, արդյունքացել ենք եւ այսօր առավոտյան մենք արդեն 1 թեստ դրել ենք տասկացելի հիվանդի եւ բացասական արդյունքով։ Ներկայացնենք սեկենդը։ Հիվանդի մասին տեղեկությունները երևի համաճարակաբանները ձեզ կասեն, բայց ես գիտեմ, որ նա եղել է Չինաստանում, Չինաստանից վերադարձել է եւ ունեցել է ջերմություն։ Հետազոտել ենք եւ գրիպի համար, եւ այլ շնչառական վարակների համար, եւ կորոնավիրուսի համար այսօր առավոտյան ստացել ենք բացասական։ Նմուշը վերցնում ենք, ուրեմն քթից եւ ըմպանից, վերցնում ենք հատուկ հավաքածուով, որը պարունակում է 2 զոնդեր, որոնց մեկով վերցնում ենք քթից ու ըմպանից, եւ ունի վիրուսի տրանսպորտի միջավայր, դրվում է այդ միջավայրի մեջ, որը պահպանում է վիրուսը, եւ սառը պայմաններում հատուկ սառնարան պայուսակներով տեղափոխվում է երաշերտ փաթեթավորմամբ, տեղափոխվում է լաբորատորիա։ Ովքեր կարող են ավտորոշվել, այսինքն բոլոր ցանկացողները կարող են ավտորոշվել եւ արդյոք դա վճարվի է թե չէ, եւ ասեք քանի թեստ եք հաստացել ռուսական կողմից եւ ինչքան պետք է ստանաք։ Ես ներողություն, որքան ժամանակում է հայտնի լինում արդյունքը բացասական է, թե դրական թեստն արեցի, ինչքան ժամանակ հետո բացվելու։
Ուրեմն տեսեք, հետազոտությունները անելու համար բոլոր երկրների համար գոյություն ունի մեկ մոտեցում, որը ազգի կողմից հաստատված մոտեցումն է, այս բանի դրությամբ հետազոտության ենթակայան այն անձին, ովքեր արդեն ունեն հիվանդության ախտանիշներ, կատարալ կամ ջերմություն կամ ավերելուր, եւ միաժամանակ ունեն իրենց պատմության մեջ Չինաստանում արտալինել, ասենք եղել են Չինաստանում այս պահից մինչև 14 օր հետ, այսինքն ինկուբացիոն շրջանի ընթացքում, բնականաբար եթե նա եղել է Չինաստանում 1 ամիս առաջ, արդեն դա չի համարվում ռիսկի գործոն, բայց մինչև 14 օր Չինաստանում ճամփորդելու կամ Չինաստանից եկած լինելու բան ունեն, կամ շփվել են կորոնավիրուսով հիվանդ կամ Չինաստանից վերադարձած նման սիմպտոմներով ունեցած անձանց հետ։ Սա է ԱՀԿ-ի մոտեցումը, որով եւ մենք առաջնորդվելու ենք առայժմ։ Ինչ վերաբերվում է տեստերի ժամանակին, ապա Սատիկին Սարգսյանը կասի, լաբորատորիա հասնելուց հետո ինչքան ժամանակ։ Լաբորատորիա հասնելուց հետո նմուշը ընդհանրում է վերամշակման, անջատվում է ՌՆԿ, դառնում է դա ԳՆԹ, հետո դրվում է մնացած մոտավորապես 3-ից 4 ժամ։ Ուղղակի պետք է հիշենք, դա այսպես հա փակագծերում, որ այդ նմուշները իրենցից ներկայացնում են կենսաբանական նմուշ, բնականաբար, եւ դրա համար հատուկ ռեժիմով պետք